Արև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում ազգային հայեցակարգ հաղորդումն է։ Եվ իմ հյուրն է այսօր համահայկական ազգային համաձայնություն շարժման համակարգող հիմնադիր մշակութաբան հայագետ Արթուր Արմինը։ Բարև ձեզ, պարոն Արմին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ եկաք այսօր։ Ճիշտ ասած, այսօր ես ձեզ հրավիրել եմ, պարոն Արմին, որպեսզի մենք խոսենք համահայկական ազգային համաձայնություն շարժման վերջին հայտարարության մասին, որը վերաբերում է արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքին։ Ես կխնդրեի, որպեսզի դուք մի փոքր ավելի մանրամասն անդրադառնայիք այդ հայտարարությանը, մեկնաբանեիք և նշեիք, թե ինչ կարող եք ասել 2021 թվականի հունիսի 20-ին կայացած խորհրդարանական ընտրությունների մասին և որն էր համահայկական ազգային համաձայնություն շարժման հայտարարության իմաստը և նպատակը։ Շատ բարի։ Նախև առաջ սկսելուց առաջ ասեմ, որ այս հայտարարությունը այնքան ճշգրիտ հարված է հասցրել, այնքան ճշմարտություն իր մեջ է, որ իշխանությունների հատուկ հրահանգով ամբողջ ֆեյքերի ֆաբրիկաները հիմա ուղղորդվել են համահայկական ազգային համաձայնության կայքերին, Facebook-յան, հա, էջին, և բացի իրենց ախմախ տեսակետները և այլն ասելը, ուղղակի հայհոյանքներ են գրում։ Ուրեմն ձեզ ուզում եմ առածից օգտվելով զգուշացնել, ոչ թե այդ ֆեյքեր գրողներին, այլ իրենց պապաներին, չի աշխատելու, սխալ կուպեր եք ընկել, մեր համար դուք նշանակություն չունեք, մենք գիտենք, թե ճշմարտությունը որն է, և ժողովրդը ինչպես է իրական ժողովրդը, իրական հղումներ գրողները, ինչպես են արտահայտվում, ինչքան մեծ է նրանց մտահոգությունը Հայաստանի վաղվա ապագայի հետ կապված, և մեր ուրեմն անալիտիկ վերլուծությամբ ներկայացված այդ մտահոգությունները պատահական չեն, որտեղ վերաբերում են բոլորիս։ Եթե մարդիկ կան, իսկ այդպիսիները կան անշուշտ, որոնք իրենց մեկ շաբաթ հետոյի կյանքի հետ կապված նույնիսկ չեն մտածում, թե ինչպես պետք է պլանավորել դա և ինչ սպասելիքներ կան այդ վաղվա օրվա հետ կապված, ապա համահայկական ազգային համաձայնությունը իր մասնագետների խորհրդով, իր ՀԿ-ների խորհրդով, իր քաղաքական կուսակցությունների խորհրդով, անալիտիկ կենտրոնով անշուշտ դա անում է, անում է, անում է, և այդ մտահոգությունը անալիզ անելով, վերլուծելով և այլ եւ այլ բերում է սրանով մի փաստաթղթի և իրազեկ է պահում մեր ժողովրդին, որ ճշմարտությունը սա է։ Անշուշտ Նիկոլ Փաշինյանը ամենաշատ ձայնն է ստացել, ոչ թե ասում եմ այն նկարչությունը, որ իրանք են ցույց տվել, բայց սարսափելի է, առնվազն 25-30% նա շահել է։ Արդեն շատ լուրջ։ Դա շատ լուրջ ցուցանիշ է։ Պարտությունից հետո մեր տարածաշրջանում, երբ որ Թուրքիա և Ադրբեջան արդեն ուրեմն դաշինք են կնքել, ռազմական դաշինք, այսինքն Ադրբեջանի տարածքում որպես պատերազմական իրադրություն Թուրքիան համարում է, որ կարճ ասած ինքն է իր վրա է հարձակումը և հակառակը, այսինքն այն երազանքը 1920 թվականից առ այսօր, որ չէր ունեցել Թուրքիան, այսօր իրականություն է դարձել, այսօր Թուրքիան գտնվում է բարիս բունի մաստին, իմաստով հարավային Կովկասում, բարիս բունի մաստով, և շատ քիչ բաներ կարող են նրան պահել, որպեսզի նա ուրեմն չհասնի ամենա սարսափելի ռուբիկոնը, որը մեր համար ֆիզիկական ոչնչացման հետ է կապված։ Եվ այսպես կոչված մեր հյուսիսային չակերտավոր դաշնակիցն էլ տեսակ ինչ և ոնց ինչ վիճակներում է և այլ և այլ, ինչպես դաշնակից այ Թուրքիայի նման է լինում, ինչպես Ադրբեջանի նա սատարեց, և ոչ թե Ռուսաստանի նման դաշնակից է։ Սա փաստորեն մենք միայնակ ենք, ու դեռ տակ ենք, չենք զգում, թե ինչ է կատարվելու մեր հետ, ինչ կարող է կատարվել, ինչպիսի սարսափելի վտանգներ կան, մարտահրավերներ կան, սա չենք զգում, և դրա համար ես այս ֆեյքերի ֆաբրիկաների պապաներին տերերին ասում եմ, հանգստացեք, հա դուք հասկանում եք, ձեր տան խնդիրն էլ է դա, այն ինչ որ մենք գրում ենք, ճիշտ ենք գրում, հա, և առանց կողմնակալության գրում ենք, և այն տոկոսը, որ այդ 25-ից 30% որ Նիկոլ Փաշինյանը շահել է,
Որտեվ 52.92 տասնորդական, 53.92 տասնորդական է դա ֆիկտիվ տիրը։ Հիմա կխոսենք դրա մասին։ Այլը ռեալը։ Արդեն սարսափել է, որ այս հասարակության մեջ 30 տարի շարունակ բոլոր իշխանությունների կողմից կատարված այլանդակությունները մշակութային ջարդը, ազգային ինքնագիտակցության վերացումը, նույնիսկ բնազդի վերացումը, դա մեզ տանում է սարսափել իրողությունները և շատ վտանգավոր է։ Այդ թիվը մեծ թիվ է։ Իսկ հիմա դրա համար ասում եմ, մի հատ մտածեք, թե կարծեսած ում եք գրում։ Մեն մարդիկ, որոնք իրենց ամբողջ գիտակցական կյանքը դրել են ազգի համար եւ այլն եւ այլն, չունենալով ոչ մի կողմնորոշում։ Մեր բոլոր ժամանակներում, եթե հիշում եք Լուսինե, մեր կարգախոսներ, երբ որ մենք մտածում էինք, հա, մտնել թե չմտնել, հա, ընտրությունների եւ այլն, ամեն դեպքում մենք եւ մեր գովազդային հոլովակներն էր պատրաստ, չէ, եւ մեր կարգախոսը, ո՞րն էր մեր հիմնական կարգախոսը։ Անդեմ 4-ի։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ Նիկոլ Փաշինյան հատկապես։ Այսինքն ընդդեմ 4-ի։ Սա էր մեր կարգախոսը։ Ինչու՞ մենք այստեղ նշել ենք։ Անդրադառնանք դրան։ Ես կուզեի, որպեսզի դուք հատկապես խոսեիք այս հարցի մասին, որը կա հայտարարության մեջ, որպես երրորդ կետ, այստեղ նշված է, որ գուցե մենք սկզբից սկսենք։ Եկեք այս կետը մենք մեկնաբանենք, պարոն Արմին, հետո կանցնենք մյուս կետերին։ Ինչու՞ ես կարծում եմ, սա շատ կարևոր կետ է եւ կարծում եմ, որ մեր հայրենակիցներին սա շատ հետաքրքիր կլինի լսել սրա մեկնաբանությունը։ Այստեղ նշված է, որ 2021 թվի արտահերտ ընտրությունների ներկայացավ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը առանց որևէ օրենսդրական փոփոխություններ ձեռնարկելու, որի արդյունքում ԱԺ արտահերտ ընտրությունների ժամանակ ընտրաշավին մասնակցող քաղաքական ուժերը չունեցան լուսաբանման եւ գովազդի հավասար պայմաններ։ Տեսեք, առաջին հայացքից թվում է, թե բոլոր կուսակցություններին տրամադրվում են հավասար պայմաններ։ Եկեք, վճարեք այսքան եւ գնեք ինչքան ուզում եք, բայց դա միայն առաջին հայացքից։ Իրականում պարզ է դառնում, որ որպեսզի դու ունենաս այդ հավասար պայմաններ, դու պետք է ունենաս հսկայական ֆինանսական միջոցներ, համենայն դեպս ոչ պակաս, քան իրենց կարող են թույլ տալ այդ երեք կուսակցությունները, որ անցել են, հա։ Այսինքն այստեղ դուք շատ ճիշտ մի նշում եք արել, որ ստացվում է, որ տեղի ունեցավ այն, ինչ տեղի է ունենում շարունակ, ով ավելի շատ փող ունի, նա կլինի առավել լուսաբանված ու գովազդված։ Այդ կխնդրեմ մեկնաբանեիք այս կետը։ Այսինքն 1990 6 թվականից մեր մոտ գործարկվում է, ով ավելի շատ փող ունի, նա կլինի առավել լուսաբանվածն ու գովազդվածը։ Հիմա դրա համար, եթե հիշում եք, Համահայկական Ազգային Համաձայնությունը իր 64 հիմնադրույթներում, որ մեր կայքեջում կա, ունի մի հատ կարևոր հիմնադրույթ, ուրեմն ԶԼՄ-ների մասին։ Այսինքն, այնտեղ գրված է հետևյալը, որ բոլոր մասսայական լրատվական միջոցները ընտրությունների ժամանակ իրանք չունեն գովազդել սրան կամ նրան, վճարովի գովազդ չկա։ Ընդհանրապես պետք է հանվի վճարովի գովազդ։ Ընդհանրապես պետք է հանվի վճարովի գովազդ հասկացողությունը եւ բոլոր հեռուստաընկերություններին առաջարկվի, որ որոշակի ժամանակ տրամադրեն բոլորին հավասարաչափ։ Իմիջայլոց ասեմ նման, ուրեմն ծրագիր կար, որը մտավ ազգային ժողով եւ սրանք չհաստատեցին։ Այդ ծրագիրը, որքանով ես ծանոթ եմ, ուրեմն տեղեկացված եմ, դա Եվրոմիության կողմից առաջարկված այդ կա, չէ՞, ընթացիկ առաջարկություններ, կուզեք հա, կուզեք չէ, այս տարբերակը, եւ դրա համար դա կարծես հենց տեղեր կթե, բայց իրենք չուզեցին դա մտցնել արտահերտ ընտրությունների ժամանակ դա ընդունել, այլապես կստացվեր իսկապես շատ ճիշտ եւ օբյեկտիվ վիճակ։ Այսինքն, անկախ այն կուսակցությունների, իսկ կուսակցություն պահել, կուսակցություն ունենալ եւ այլն, եւ այլ, գիտեք թե ինչ է նշանակում։ Այսինքն, եթե հետեւի օլիգարխ, դա օլիգարխների գրպանի մեխանիզմներն են։ Կոպիտ ասած, գյորա, օլիգարխների գրպանի գյորա բան է կուսակցություն պահելը։ Հա։ Իսկ այնպիսի են մարդիկ, որոնք գաղափարական են եւ հավաքված են գաղափարի շուրջ, այս մարդիկ իրենց գրպանից, իրենց բանից, իրենց ընկերների, բարեկամների, տնեցիների, հա, զոհաբերությունների գնով պահում են, այնպես ոնց որ մենք ենք անում։
Ի վերջո։ Հիմա, բայց պաստորեն ընտրությունների ժամանակ պարզ է, ոնց կարող ես դու Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կամ ԿՊ-ի լավ յուղոտած ԿՊ-ի, որի հետևում կարծեսած մի շարք օլիգարխներ են հանդես գալիս, դրանց հետ ոնց կարող ես ոտ գցել։ Երբ որ նախ հերոստալիկը իրենց սեփականն է։ Սա մեկ։ Երկրորդ, ունեն անսահմանափակ փող, մալթիմիլիոներներ են, հա, եթե ոչ բիլիոներներ, այսինքն անգլերենով, այսինքն մուլտիմիլիոներ կամ միլիարդատերեր։ Ոնց կարաս դրանց հետ չափի մեջ ընկնել եւ այլն։ Ուղեղով ես մտնում, այսինքն քո տեսահոլովակը այնպեսի ծծուն է եւ այնպեսի հետաքրքիր, որ կարծեսած իրանց 100,000 դոլարի տեսահոլովակը դառնում է իջիկ։ Այդպես էլ արեցինք, հիշում եք երեխայի, հա, հետ կապված մեր տեսահոլովակը։ Բայց ես այստեղ ձեզ հետ մի փոքր չեմ համաձայնի, պարոն Արմին, ասեմ ինչի։ Բայց մեկը չի աշխատում։ Դա եմ ասում, կա մի շատ լավ հայկական ասացվածք, որ ավելի ճիշտ կա ռուսական է եւ կա դրա հայկական տարբերակը, որ մի ծաղկով գարուն չի գա, բայց ռուսները ավելի դիպուկ են ասում, ասում են «Один в поле не воин»։ Ինչքան էլ հոլովակը լինի շատ ցցուն, շատ տեղին, շատ դիպուկ, բայց եթե անգամ նրան որակապես զիջող ուրիշ հոլովակ ցուցադրվում է 100 անգամ, իսկ քո հոլովակը, որ շատ լավ, շատ ավելի լավն է որակապես 1 անգամ, միևնույնն է, գիտակցության մեջ մնում է այն նույնը։ Ես ձեր ասածին ավելացնեմ եւս մի բան։ Ուրեմն, եթե գեթե երկու բաքսոր իրար հետ կրվում են, այսպես ասած, մեկը պահում է օրենքները, որ գոտկատեղիցած իրավունք չունի հարվածի, իսկ մյուսը չի պահում, ապա նշանակում է միմիայն հաղթելու է այն մյուսը։ Ուղղ չի պան։ Հիմա ավելացումս հետևյալն է։ Նրանք նաև կեղծիկն են 100,000 անգամ, միլիոն անգամ կրկնում, որը դառնում է որոշ հիմարների եւ զոմբիների ուղեղն է, մտում են դառնում է ճշմարտություն։ Էնպիսի աբսուրդի հասնող, այլանդակության հասնող կեղծիկներ են տարածում, որ արդեն ես տեսնում եմ, հա, այդ նկարանները փողոցներում հարցումներ եւ այլն, տեսնում եմ, որ այս մարդիկ կարծեսած հավատացել են նույնիսկ, ինչպես ասեմ, 5 տարեկան երեխան այդքան հիմար չի կարանի, բայց որ այնքան են ասում, արդեն դա դառնում է, դա մարդկային հոգեբանության հետ կապված երևի խնդիր է, դա դառնում է ճշմարտություն իրենց համար, սա էլ որպես ավելացում։ Այո, այս օրենքը պետք է մտնի, որպիսի ընտրությունների ժամանակ յուրաքանչյուր քաղաքական միավոր, յուրաքանչյուր քաղաքական ուժ ունենա լիովին հավասար պայմաններ եւ չգործի այն բանաձևը, որը 1996 թվականից առ այսօր գործում է։ Որն է այդ բանաձևը? Ով ավելի շատ փող ունի, նա կլինի ավելի լուսաբանվածը եւ գովազդվածը։ Այս բանաձևը պետք է մերժել։ Այլապես, արգելի տիկնակեր պարունեք, դուք երբեք չեք կարող ունենալ օբյեկտիվ ընտրություններ։ Մենք այսօր այդ գովազդն ու զլիմներն են կարծեսած խնդիր լուծում, եւ ոչ թե միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում է այդպես։ Ով որ այդ զլիմների հեռուստատեսության ընկերությունների բանի տերն է, նա էլ որոշում է տվյալ ժողովրդի հավաքական մտածելակերպը, թե ինչ վեկտորի ուղի ծռի ես կողմ կամ ինչ կողմ։ Սա այս հարցին է կապված։ Այո, իհարկե, այստեղ մի ուրիշ խնդիր էլ է ծագում։ Այստեղ բանը կարդամ լուսինը։ Օբյեկտիվության խնդիրը ԱՍԼՄ-ների։ Այսինքն, եթե մենք ընդունում ենք, որ պիտի բացարձակապես անվճար լինի նախընտրական քարոզարշավի ժամանակ, եթե գնանք ավելի գլոբալ ճանապարհով, պիտի մտածենք այն մասին, որպեսզի մաքսիմալ ԶԼՄ-ները անկախացնենք, այսինքն ինչ որ մեկի բանին չլինի։ Դրա համար ասի, հիմա ես չեմ հիշում համարը, բայց համահայկական ազգային համաձայնության 64 հիմնադրույթներից 3 հիմնադրույթ դրա մասին են, որտեղ նայեք, ես վաղուց եմ ասում, ասել եմ, որ իշխանությունը ոչ թե ունի 3 թեֆ, այլ ունի 5 թեֆ. Կենտրոնական բանկ եւ միդիա դաշտ, սրանք իշխանության թևերն են։ Միայն կարծեսած օրենսդիր, գործադիր, դատականը չի, դա սուտ է, դա կեղծ է, 5 թևերը կան։ Եթե կենտրոնական բանկը ասենք, թե չի ընդարկում պետությանը, որ մեր սահմանադրությամբ չի ընդարկում, ապա դու տնտեսապես երբեք չես կարող աջակցում ունենալ։ Այսինքն, ում ընդարկում է ինչ ուզենան, այն է կանոն, ինֆլյացիա կանեն, հա, դեվալվացիա կանեն, եւ դու երբեք չես կարող ունենալ կայունություն։ Հիմա կամ մեդիա դաշտն։ Միդիա դաշտը, եթե չունենա լիարժեք անկախություն եւ չլինի սրան նրա
չպատկանի, հա, սրանա տիրույթներին կամ բառացիոնեն օրենքով արգելվի նրանք քաղաքական քարոզ անել ընդհանրապես, թե անեն մշակույթային եւ օրենք հաղորդումների 2/3-ը պետք է լինի ազգային մշակույթի, ազգային գիտակցություն սերմանելու, ազգային հոգի, հա, դնելու, որպեսզի ասած այլանդակ սերունդ չմեծանա։ Նայում ես դրանց սերիալներով եւ այլեւալ, այն ունեցանք, այն ինչ ունեցանք։ Այսինքն եթե այդպիսի օրենք ունենանք, հա, որպիսի նույնիսկ մասնավոր հերոստատի ընկերությունները թողնեն իր բիզնես են անում, արեք, խնդիր չկա, բայց քաղաքական դաշտ իրանք չունեն մտնելու։ Մտնելու պարագայում դրանք հավասարաչափ պետք է կարճացած տեղտան բոլորին։ Այս օրենքները մենք մշակել ենք մանրամասների համար, բոլորը կարող են մտնել մեր կայքեջը, կարդալ ղաչեղազը 64 հիմնադրույթը, շատ չի, եւ այնտեղ ենթավերնագրով կա, ուրեմն զլիմների միջադաշտի հետ կապված հիմնադրույթներին ծանոթանալ, թե ինչ է առաջարկել համահայկական ազգային համաձայնությունը դեռ 3 տարի առաջ։ Սա այսպես, հիմա ես ամեն դեպքում դուք միանգամից գ-կետից սկսեցիք, եկեք թվարկելով գնանք, նախ եւ առաջ պետք է արձանագրել, որ իշխանություններն այո, օգտագործել են վարչական ռեսուրսներ, նախարարությունների, մարզպետարանների եւ համանքային իշխանությունների լծակները օգտագործելով։ Սա բացի այդ փաստը, բոլորն են օգտագործել, հետ այլևս չի էլ պատրաստվում վիճել։ Բոլորն են, լուսինե օգտագործել, միջև այդ բոլոր իշխանություն, սրանք են նույնպես, սրանք սուրպը չեն։ Բակետը, որ ֆինանսական ռեսուրսների անհավասարաչափ օգտագործում, որը չի կարող համատեղվել ժողովրդական ժողովրդավարության ազատ ու արդար ընտրությունների սկզբունքի հետ։ Սա էլ է բան, իբր օրենք կա, որ կարտեսած այսինչ չափով, հա, պետք է ոչ ավել քան այսքան գումարի դու անես ծախս քարոշչության, բուկլետ տպելու, գիրք տպելու, դրոշակի վրա, հակուստի վրա եւ այլ եւ այլ, հա, միջայով գովազդային հոլովակների վրա եւ այլ, ինչ-որ չափ, բայց այդպես չի։ Մենք կարող ենք տեսնել, կարտեսած ասենք, թե այդ 25-ից քանիս ինչքան կարողացան օգտագործել, մյուս կողմից տեսնում ես այդ նույն Հայաստան Դաշինքն է, Սերժ Սարգսյանի, Վանեցյանի կուսակցությունը կամ ԿՊՆ-ը, ինչ սուպեր ճոխություններ իրենց թույլ տվեցին։ Ամեն մի շրջան գնալով ԿՊՆ, որպես այդպեսին 400 մեքենայով էր գնում։ Եղբայր, այդ փողերը որտեղից քես այդ կողմից ժամը։ Սյունը, ինչ Շարասյունով ինքը գնաց Սյունիկ, ընդ որում ինքը գնաց այնտեղ 1 օր մնաց, եւ 2 օր, այսինքն այդ հյուրանոցային ծախսեր եւ այդ բոլոր ծախսերը։ Այդքան մարդ էս վերցում քո հետ, այդքան ուտելիք, այդքան բենզին, այդքան 400 մեքենա։ Դու ինչ իրավունքով իրավունք ունես այն դեպքում, երբ որ մեր բանակը այդ վիճակում է, այնտեղ ֆինանսները պետք, թշնամու զորքերի ծառնվազն 1000 զինվոր Հայաստանի տարածք համանամերձ տարածքների մեջ են գտնվում եւ այլ եւ այլ, այս պարագայում այս հենայեք ինչ ծախսեր են, ինչ սարսափելի։ Եվ դրա համար այս կետը հենց հստակ մցված է, դա ակնառու փաստացի բանը, ես այս մենք ասում, որ ասում են, որ ֆինանսական ռեսուրսների անհավասարաչափ օգտագործում, այս փաստը։ Ասնեմ գ-կետին, գ-կետի մասին խոսեցինք, ուղղակի մի հատ բանա այդ հեռուստատեսությունների մեդիայի մասին հեսնոր խոսեցինք, ավելացնեմ հետևյալը։ Ուրեմն հեռուստատեսային երկու ընկերություններ հիմնականում ապահովել են Հայաստան Դաշինքի, ուրեմն լուսաբանումը, քարոշչությունը եւ այլ եւ այլ։ Երեքը պատիվ ունեն Դաշինքի, այդ պարզ է, Միշիկի թիվիներն են։ Մյուս երկուսը, այդ թվում հանրային հեռուստատեսությունը, ուրեմն Նիկոլ Փաշինյանն է, այսինքն քաղաքացական այդ պայմանագիրը կոչվում է, ոչմ։ Եվ այդ ամբողջ պատկերը, երբ որ մենք ժամանակային, հա, բանը պատկերը, երբ որ ընդհանրացնում ենք, տեսնում ենք, որ կարծես պարտադրված է, անհավասար պայմաններ է պարտադրված մյուսների հետ կապված։ Այսինքն այն ինչ որ դուք ասացիք, եթե 1000 անգամ ես անում եմ, դու 2 անգամ ես անում, ապա պարզ է, քո ձայնը կորչում է։ Այս կա։ Ու իրենք ստացան ի վերջո իրենց ուզածը։ Կար Նիկոլ եւ Հակա Նիկոլ
Ես Ստացվում է ստացվում, փոքր այսինքն կոալիցիան։ Թեկուզ ասեմ ձեզ, որ այդ 20 կուսակցումներից որևիցե մեկը հիմա մենք այդ կետել ունենք։ Ես ուզում եմ դա ասել, ոչ գաղափարական, ոչ կարծես դրանք բոլորը գաղափարազուրկ։ Ես էլ չեմ պատկերացնում այդ 25 կուսակցումները ոնց էին հավասարապես լուսաբանվելու, կարծում եմ անգամ ասելիք չկար այնտեղ, բոլորի համար հասկանալի էր, թե ինչի համար էին այդ կուսակցությունները ստեղծվել եւ ինչի էին մասնակցում։ Ես հիմա մենք անդրադառնանք դրան։ Ես կխնդրեի պարոն Արմեն, որպեսզի դուք այս կետը նույնպես շատ կարևոր եմ համարում, այստեղ նշված է, որ ԿՊ-ն այս ընտրություններին, ինչպես եւ 2018 թվականին օգտագործեց ընդդեմ թալանչի հների կարգախոսը, շահարկելով հասարակության մեջ արմատացած սոցիալական անտագոնիզմի օբյեկտիվ եւ որոշիչ հանգամանքը, ոչ ոք իհարկե դրա հետ չի վիճում, սակայն նույն ԿՊ-ն հասարակությանը չառաջարկեց համակարգային փոփոխության որևէ տարբերակ։ Առավել եւս, եթե մենք հիմա նայենք եւ կտեսնենք ակնառու, որ նույն ԿՊ-ի կազմում առնվազն մի քանի օլիգարխ կա, նույն այսպես կոչված թալանչիներ, որոնց մասին իրենք հենց այդպես էլ ասում են, հա՞։ Ակնառու ընդգծած ակնառու թալանչիներ, եւ զարմանալի է, որ իրենց ընդդիմադիր հրճակած ուժերը այս գործոնը ընդհանրապես չօգտագործեցին, ընդհանրապես չփորձեցին անգամ հակադարձել, որ ինչ տարբերություն, ասենք, ձեր շարքերում էլ հիմա, էլ չեմ ասում, որ ընտրական ցուցակում, որոնք արդեն ընտրվել են, կան այդ ձեր ասած օլիգարխները, ձեր ասած թալանչիները։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը։ Եթե իսկապես ամենասարսափելին հետևյալն է, այն ինչ որ մենք ասում ենք, որ ժողովրդի միստվար զանգված, ոչ թե զոմբիացածը։ Այո, հիմա ամբողջ հարցը հետևյալում է, որ այդ 1/3-ը, որպես այդպեսին, որոնք Նիկոլին ձայն են տվել, դրանք սոցիալական անտագոնիզմի հիմքի վրա են։ Այո։ Եվ դա բնական ու ճիշտ է։ Այսինքն, իսկապես 30 տարի անմեջ այդ հներ կոչվածները, այսինքն 3 նախագահների օրոք, անընդհատ թալանվել է ժողովրդի բանը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը օգտագործում է այդ սոցիալական անտագոնիզմը, սակայն չի առաջարկում որևիցե կարճացած լուծում։ Այսինքն, այդ նույն ժողովուրդը որևիցե սեփականության իրավունքի փոփոխություն, տնտեսական կառուցվածքի փոփոխություն, թալանվածը հետ բերելու հետ կապված որևիցե ֆունդամենտալ, հա, օրենսդիր համակարգային փոփոխություն չի արել 3 տարվա ընթացքում, եւ այս ընտրությունների ժամանակ է չի առաջարկել որպես մոդել։ Չէ, ճագուճը կտամ ծրագրի ներագաղթ։ Ուղղակի գնում են, ես իրենց ապելության, ըստ իրենց ապելության հների դեմ քվեարկում են Փաշինյանի օկտի։ Եթե հիմա բոլոր հներին իրենց ամբողջ ընտանիքներով ընկերական շրջապատով բոլորին գլխատենք, այս համակարգը, սա վարչաօլիգարխիկ կոռուպցիոն համակարգ է Հայաստանում, այս համակարգը 2 տարի հետո ծնելու է նորից նման օլիգարխներ ու վարչարարներ, որոնք գրպանելու են պետությունը, որովհետև համակարգն է ստեղծում այդպիսիներին։ Փաստորեն, եթե սրան մերժում ես, նրան ես բերում, այդ ո՞րց է կապ չունի, հասկանում եք, պետության այդ համակարգը ուղղակի դու ըստ քեզ ես քո հարմարության ես ձևավորում կամ դերսակի նման, հա, ձևակերպում ըստ քո հայեցողության, բայց դա չի նշանակում, թե համակարգը, այսինքն այն չինական հիքիաթի նման, որ ամեն հերոս տարին մեկ գնում է վիշապի հետ կրվելու ու միշտ պարտվում է, վիշապը դուրս է գալի, հետո երեխան, երբ որ մտնում է, ասում է, բոլորը ամեն տարի ով որ գնացել է, հաղթել է, ուղղակի նստել է այդ աթուրեն, ինքն էլ է վիշապ դարձել։ Ասում եմ, բայց ի՞նչ, ասում եմ, ես վախեցա այդ ճանկերային աճում եւալ, դրա համար վիշապին սպանել, այդ ասում եմ, ես վիշապը որ սպանել եմ, անցյալ տարվա տղեն է։ Այդ չինական հեքիաթ։ Այսինքն, արդյոք մեր ժողովրդին պետք է այս վիշապը, թե այն վիշապը, վիշապը վիշապ է, համակարգային փոփոխություններ չի առաջարկել, բայց հոյակապ ձևով շահարկեց սոցիալական անտագոնիզմը։ Եվ ծիծաղելի է, որ այդ 25 կուսակցություններից ոչ ոք, ուրեմն այդ սոցիալական անտագոնիզմը չսարքեցին որպես ուրեմն պարամետր, հա, ընտրությունների քարոզի հետ կապված, չարեցին, ոչ մեկ չասեց թալանը հետ բերենք կամ ես կամ սիստեմը փոխենք, սեփականությունը, ոչ մեկ չասած, որ անկախության հռչակագրի 7-րդ կետով հողը, ջուրը, բնական պաշարները բոլորը պատկանում են ժողովրդին, բա ուրա, չասացին։
Սա իր հերթին։ Եվ եթե չօգտագործեցին, պետք է լիներ պատկերը հենց այդպիսին, խղճուկ, որովհետև դասակարգային խնդիրը, ի վերջո, լուրջ խնդիր է, սոցիալական աղքատության շեմին այսօր Հայաստանում 30%-ից ավել ժողովուրդ կա։ Այս ժողովուրդը ատում է այդ հները։ Եվ խաբվում է այս նոր կոչված, այս Նիկոլ կոչված երևույթից, որտեվ նա դա օգտագործում է, բայց հենց գլխի չեն, որ ինքը ավելի մեծ թալանչի է, այս իր հերթին, երկրորդ իշքան թալանչի կա, հետևը կանգնած է։ Իրեր հետևից։ Ինչի մասն է խոսքը։ Այսինքն թալանչիների մի խումբը, մյուս խումբից, ես ավելի լավ թալանչ եմ, քան ստեդու, դու ավելի բարդ թալանչ ես։ Մի կլանում, մյուս կլանում, փոխարի։ Եվ ամենասարսափելի բանը, գաղափարազուրկ էին բոլոր կուսակցությունները։ Փաստորեն, ով որ այս ընտրությունները որպես այդպիսին կազմակերպեց, այդ ռեժիսորը, հստակ այնպես արեց, որ մարդիկ գնում են ընտրելու ինչ-որ մարդկանց, ոչ թե գաղափարաբանություն, ոչ թե հայեցակարգ, ոչ թե իրենց իրավունքը, այլ գնում են ինչ-որ հին հայտնի անուններ ընտրելու։ Դա արդեն զավեշտի ոլորտից է, դա այս հասարակության դեգրադացիայի մասին է խոսում։ Եթե անգամ, կարծում եմ, եթե անգամ գիտակից մարդիկ վերցնենք այդ գիտակից խաղը, ընտրությունը ավելի շատ էմոցիոնալ դաշտում էր, քան գաղափարական դաշտում, թերևս կհամաձայնեք ինձ հետ։ Գիտեք, ես Միացյալ Նահանգներում ոչ միայն կարծես պրեզիդենտի ընտրությունները, այլ տեղական ընտրությունների օրենքները գործարկելու բան ներկա է մեր լրիվ ուրիշ պատկեր է։ Ամերիկացին գնում է, օրինակի համար, ուղղակի պարզ զուգահեռ, ասեմ, էլի։ Իրա իրավունքն է, ասեմ, ստորագրի ես իրավունքը տակը, էսի չանես, բերելու եմ գլխիդ տամ ես թուղթը։ Նա գնում է, իրա իրավունքն է ուզում։ Կամ քո նախաընտրական կամպանիայի բանի մեջ էս բանը չես գրել, էս ո՞նց է, ասում է, հա, ավելացնենք, սենց, մա դե ավելացրու, տակը ստորագրի, է թուղթը ինձ տուր, վաղը տեսնեմ հրատարակված, սենց հետաքրքիր, լրի տարբեր, մեր ժողովրդին էս սերիալներով կյանք ուտելով 30 տարի անընդ մեջ կարտեսած դեգրադացրել։ Պարոն Արմին, բայց տեսեք, դուք Ամերիկա օրինակն եք վերում, ամերիկյան հեռուստատեսությունն էլ բարձր գաղափարական հեռուստատեսություն չէ, ինձ թվում է, այնտեղ էլ շատ են նման դեգրադացնող շոու ծրագրեր, ցածրամակարդակ ինչ-որ հաղորդումներ։ Ուրեմն, ով էլ որ գնում է, այդ դեպքում ինչպես է, որ նրանք հստակ գիտեն իրենց իրավունքը, իրենք գնում են գաղափարական ընտրություն։ Հիմա ինձ զորով խոսել եք տալիս։ Այո։ Գիտեք ինչ, մարդիկ ամերիկան հասկանում են բառացիորեն էմիգրանտների 6 նահանգներով։ Եթե դու գնաք միջին նահանգներ, հեռուստատեսությանը գիտես ինչ են ասում ամերիկացիք, սպիտակ ամերիկացիք, Jewish box, հրեայի տուփ, սևերին գիտեք ինչ են ասում, Jewish muscle, սևերի մուսկուլ։ Սա ես ոչ թե ես եմ ասում, այլ իրանք են ասում, ես ուղղակի հիմա եթերով ասում եմ, որ կարծես ես միջին նահանգների ամերիկացիք, որը այն ողնաշարն է, որի վրա պահվում է Միացյալ Նահանգները, այդ ձեր ամերիկյան հեռուստատեսություններից 1000 կիլոմետր հեռու մարդիկ են, չեն ու չունեն հեռուստատ, չեն միացնում, կամ հատուկ ալիքներ են միայն նայում իրանց մոտ, այդ բեյսբոլն է, այս այն ու ինչ որ, եւ լրիվ ուրիշ վերաբերմունք ունեն։ Իսկ նրանք մեծամասնությունը ինչպես է կարծում։ Դեռ հա, դեռ ինչ որ հարցեր կարողանում են լուծել, բայց դա ժամանակի հարց է, որովհետեւ կարծես դեմոգրաֆական փոփոխություն է լինում եւ նրանք արդեն շատ խեստած, խեշտացած են, չես համատի 60-ականների հետ, 70-ականների հետ, չես համատի։ Բայց իրենք իրանց իրավունքի համար 10 րոպեա պետք հավաքվեն, հատկապես փոքր քաղաքներում, ու այդ քաղաքապետին, բանով, այդ շերիֆին, բանման օտս պայթացնեն։ Ու անընդհատ ըլնում է, անընդհատ։ Բա հասկանալի է, մի փոքր լույս սփռեցիք։ Այստեղ մի շատ կարևոր կետ էլ կա, որ կուզեի անպայման անդրադառնայինք այդ կետին։ Այստեղ նշված է, որ ընտրությունների մասնակցած կուսակցությունների մեծ մասը, լինելով արտաքին ուժերի եւ ներքին հիմնական խաղացող Սերժ Սարգսյանի արբանյակները, մասնակցել են ընտրություններին հատուկ հրահանգով, բացահայտ խաղարկվել են հակազդեցության օրենքի համաձայն, միայն թե հները հետ չգան, և ձայների փոշիացում,
ԿՊ-ին սատարելու մանիպուլատիվ բանաձևերը։ Էս միայն թե հները հետ չգան, մենք այնքան ենք սա լսել այս ընթացքում եւ այնքան աբսուրդ է սա հասցվում։ Փաշինյանի աջակիցները անգամ ասում էին, համաձայն ենք թող Ալիևը գա, թող թուրքերը գան մտնեն, միայն թե հները հետ չգան։ Սանոր չի։ Էս աբսուրդը, այո, շատ շատ։ Հիմա նայեք մի հատ օրինակ ասեմ։ Շատացումը նույնպես մեզ մոտ հստակ հենց սկզբից հայտարարվեց, որ այսքան կուսակցություն է մասնակցել, բոլորի համար հստակ է, որ այդ կուսակցությունները մեծ մասը, եթե չասենք ճնշող մեծամասնությունը, հենց դրա համար է ստեղծվել այդ ձայների փոշիացման։ Այո, նույնիսկ մեր հետ կապված, կարճ ասած, իրանց թվում էր, թե մենք մտնելու ենք, հա, ընտրությունների եւ համահայկական ազգային պետականություն անունով կուսակցություն ստեղծեցին։ Այսինքն, եթե հանգարցում ենք գնանք, մարդիկ մտածել են, օ, էս իրանք են, բայց մենք հայտարարել ենք, որ եթե գնանք Նժդեյան ցեղական կուսակցությամբ են գնալու, չէ՞, որտեղ մենք 3 կուսակցություններ կա մեր կառույցների մեջ։ Եվ մի քանի տասնյակի անցնող հասարակական կազմակերպություններ, նախաձեռնություններ, վերջաշու համայնական ազգային համաձայնությունը ինտեգրալ է։ Բայց այդպեսի բան էլ են արել։ Այո, իհարկե պատահական չի, եւ ասեմ ձեզ, միչեվ Սերժ Սարգսյանը քաղաքական դաշտից չլուծարվի ու չհեռանա, երբեք երբեք Նիկոլ Փաշինյանի չեք կարող ազատվեք, բացավ։ Սա որպես ակսիոմա թող մտցնեն ծուղը։ Որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանին համոզել, որ մտնի ընտրությունների մեջ, իրենք նախագաներ հայտնվեն, ինքը չկա, բայց Վանեցյանի փոխարեն ինքը ավելի շատ է խոսում Սերժ Սարգսյանը, քան ասել Վանեցյանը։ Վանեցյանի կուսակցությունը սարքեն, որ հանրապետականների այն մասը չվազի, այտես չվազի Ռոբերտ Քոչայանի մոտ, հա, դրա համար ստեղծում են հնարավորություն, որ սա մնա իրարից անջատ հանդես գալ եւ այլն։ Սա ամեն ինչ ցույց է տալիս, որ վերջաշո դիվիժորի փայտիկը սրանից 1 տարի առաջ էր։ Սերժ Սարգսյանը հրապարակային հայտարարեց, որ Հայաստանում չի կարող լինել որևէ օրակարգ, որ պարտադրվի օրակարգ, եթե հանրապետական կուսակցության ղեկավարությունը չուզենա, այսինքն առանց ինձ որևէ օրակարգ Հայաստանում քաղաքական օրակարգ չի կարող աշխատի։ Էս ինքն է իր բերանված։ Եվ տենց էլ կա։ Հա։ Ես հաստորեն ոչ որ ամբողջ պարադով կամ ամբողջ այս 3 տարվա ընթացքում Միշիկ Մինասյանը ընդեղից կարճ ասած Նիկոլա Հայոյում Նիկոլի ռեյտինգը բարձանում է, հենց ձեն չեն հանում, մեկը Նիկոլի ռեյտինգը հասնում է հողին։ Սկսում են հայել, ասում են, հա, հներ եկան բարձանում, որտեղ ամբողջ մեդիա դաշտը վերջի հաշվով իրանց սեփականությունն է, վերջի հաշվով հերոստատեսյան 3 ալիքներ, միս թերթերը եւ այլն։ Էս սիրուն խաղը, որը կոչվում է հակազդեցության, հա, ինչ ուժով խփեմ սեղանի, նույն ուժով ձեռքս է, չէ՞, սա ֆիզիկայի օրենքը, սա նույնպես կարճ ասած քաղաքական պարամետրում օգտագործվում է, այս օրինաչափությունը սա է խաղարկում, եւ ասեմ ձեզ, հենց այդպես էլ ստացան։ Թույլ տվեք ավարտեմ նախադասությունս։ Ես հիշեցի, որ Սերժ Սարգսյանը նախընտրական քարոզարշավի ժամանակ խոստացավ մի նյութ հրապարակել, ձայնագրություն, որը իր բառերն եմ կրկնում, բառացի մեջ բերում եմ, որից հետո հասարակությունը կթքեր Նիկոլ Փաշինյանի վրա։ Մյուս օր ինքը հրապարակեց մի ձայնագրություն, որը ավելի բարձրացրեց Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը։ Ոչ թե միայն բարձրացրեց, այլ իբր ապացուցում է, որ Նիկոլը դավաճան չի, էլ ինձ ինքը գժի դեր է խաղացել։ Բայց չէ՞ որ Սերժ Սարգսյանը խոստացել էր Նիկոլի ընտանիքի անդամների վրա այնպիսի բան դնել, ցայնագրություն դնել, որ նա ամբողջ աշխարհով խայտառակը լինի ու նույնիսկ չկարողանա փողոց դուրս գալ։ Էս էր, չէ՞ իր խոսքերը։ Նման մի բան էր ասել, բառացի ասել էր, որ այո, որ կհրապարակի հենց անձնական նման ձայնագրություն, որից հետո հասարակությունը պարզապես կթքի Նիկոլ Փաշինյանի վրա։ Սա իր բառերն էին, բայց ինչպես մենք ասենք, բայց մենք է հանդարձակ են Նիկոլ Փաշինյանը։ Այլ բան տեղ ունեցավ։ Պարոն Արմին, կխնդրեի շատ կարճ, որովհետև ցավոք մեր ժամանակը սպառվում է, ի վերջո ասեիք համայնական ազգային համաձայնություն շարժման այս հայտարարության նպատակը եւ դիմեիք մեր հայրենակիցներին, մեր հետագա անելիքների մասին։ Գիտեք ինչ, ամենասարսափելին հետեւյալն է, այս ընտրությունները ցույց տվեցին հետեւյալն է. 29 տարվա կամ 30 տարվա մեր անկախության այս պատմությունից որևէ քաղաքական ուժ մասնակցողները եւ չմասնակցողները նաեւ ուրեմն դասեր չառան։ Դասեր չառան, որ հիմա մենք կարծես վտանգված ենք
թշնամու օղակի մեջ առնված ու կարող է պետականություն կորցնենք եւ մեզ այսօրվա սարսափելի վտանգավոր մարտահրավերների հետ կապված մեզ նոր որակի նոր կացութաձևով նոր պետություն է պետք, ազգային պետություն, որովհետեւ մեկը հավաքական ու համապարփակ հայեցակարգ չներկայացրեց այս 25 կուսակցություններից որովհետեւ մեկը, եւ ստացվեց այնպիսին, որ կարծես ոչ թե մենք ոչ թե ընտրությունները գաղափարների հայեցակարգերի համակարգային փոփոխությունների հետ կապված, հա, ժողովուրդը դա ընտրի, այլ կարծես մարդկանց է ընտրում, էսի լավ տղա են իլ, այսինքն նույնիսկ ասենք թե Քոչարյանական բան, որ ես լնեմ, ավելի լավ կլինի, դուք պաշտպանված կլինեք, այսինքն դրանից բացի ուրիշ բան ժողովուրդը հասկանում է դրանց քարոշչությունից, չէ, կամ կարծես Նիկոլենցը, հա, թալանչիներ են սենց նա, ծախպեր հելը կող կնայի կարծես, միանգամից կանգնած է ամենամեծ թալանչին 90-ական թվականներին, ինչի մասն ես խոսում, տղա ջան, այսինքն ընդհանրապես գաղափարական որևիցե բան, հա, վերլուծություն, լուսաբանություն, ներկայացում, Հայաստանի ապագայի հետ կապված մտահոգություն, ինչպիսի նոր տեսակի պետություն կարող ենք մենք կառուցել, որպեսզի այս մտահոգություններին մենք դիմակայենք, մեր կյանքն է, մեր ընտանիքն է այդ հարվածի տակ, այդպիսի ընտրություններ չեղան, սա ամենասարսափելին։ Հիմա գամ նաև կարծոսած ընտրությունների հետ կապված այդ զեղծարությունը, ինչպես 30 տարի եղել են նորից եղավ, ես մեր հայտարարությունը շատ մարդ է կարդացել, հազարավորները, իմ մոտ ցույց է տալիս, չէ, մեզ մոտ ցույց է տալիս, թե քանի հազար մարդու է հասել, հա, այդ եւ ռեակցիա, ուրեմն գիտեք ինչ, մենք ես հարթակից վաղուց ենք ասել, որ Մուկուչյանի հրապարակած, որ 2,591,000 ընտրող, այդ արդեն ծիծաղել է, եւ ասել ենք 0-ից մինչեւ 18 տարեկաների տոկոսը եթե գումարում ենք, ստանում ենք 3.3-ից մինչեւ 3.5 միլիոն բնակչություն, որը որովհետեւ Հայաստանի հայաստանցի գիտի, որ կեղծիկ է։ Մենք նաև կիրառեցինք ուրիշ մոդելներ, ուղղակի հայտարարության մեջ երկար է, չենք կարողացել տեղադրել, միայն հացի սպառման, հացի արտադրության եւ սպառման, ուրեմն ակնարկը կա, որ դրանով միանգամից իմանում ես, թե որքան մարդ է ապրում Հայաստանում, եւ այդ տոկոսային հարաբերությունը, որ ինքը տալիս է, որ ընտրողների այսքան տոկոսը իր քվեն տվել է մասնակցել ընտրության, հա, այսքան տոկոսն է տվել է Նիկոլին, այսքան էս, ուրեմն դրանք բոլորը սուտ են, քանի որ դու ընդհանուր բնակչության թվականակը կարծես չես բանում, այդ տոկոսային հարաբերություններն է դուրս է գալի, սուտ։ Միայն հացի արտադրության և սպառման թվականակներով, եթե հաշվեք, այդ հանգիստ ցույց է տալիս, բայց մենք, քանի որ մեր մոտ ունենք հայտնի տնտեսագետներ, ես ինքս էլ տնտեսագիտության կրթություն ունեմ եւ այլն, մենք նաեւ հաշվել ենք առաջին 10 կենսական, 10-11 կենսական, ուրեմն մի դեպքում մենք արեցինք 10, մյուս դեպքում 11, ուրեմն կենսական ապրանքների, հա, օգտագործման միջին թվաբանականը, իր գործակիցներով եւ այլն, հստակ մենք գիտենք ինչքան է այստեղ բնակչության թվականակը, եւ հստակ գիտենք մոտավորապես, դա էլ միջին է սերում, թե 30 տարվա ընթացքում ամենաբարձր ընտրողների տոկոսը ինչքան է եղել, ամենացածր ինչքան էր, դա էլ էս միջին բերում, իմանում ես, թե որքան պետքա 18 թվին էլ էս հաշվի առնում, ու որքան պետքա ընտրողների քանակը լինի, քանի տոկոս այդ բնակչության հետ համատած, եւ ստանում ես ամբողջական պատկերը, ուղղակի քանի որ մեր հայտարարությունը ամբողջ չի երկարի, մենք միանգամից այդ մեկ օրինակի վրա ցույց տվեցինք, որ ուրեմն շատ մեծ կեղծիք են անում, եվ այդ կեղծիկը ինչ որ Թուրքիայից կամ Ադրբեջանից թաքուն պահել, որ մեր բնակչությունը 3 միլիոնից ավել չի կամ 3 միլիոն չի, այլ շատ քիչ է, դա ծիծաղելի է, իրենք մեզս լավ գիտեն են, հա, թե որքան է, ումից եք թաքցնում, սեփական ժողովրդից, այդ ռազմետկեն քննածա, ինչա կողքինիդ, մյուսիդ, մյուսիդ, որ կարծես հա չիմանա, թե դու ինչքան բնակչություն ունես այդտեղ, ցավոք դեռ համոզվեցինք, որ քնած չէ, 750-ից 800,000 մարդ ցուցակներում անուն ազգանուններ կային, որոնք սեղ չեն ապրում եւ Հայաստանի քաղաքացի չեն վաղուց, իսկ այն մարդկանց, որոնց ամերիկայում տալիս եք հատուկ կարգավիճակի, հա, պասպորտ,
Ինքը քաղաքացիություն չի ամբողջական լիարժեք։ Այնպես որ մեր հայտարարությունը վերջում հետևյալն է. Հիմնվելով վերոնշյալ փաստերի վրա, համահայկական ազգային համաձայնությունը հայտարարում է 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ ազգային ժողովի ընտրությունները հակաիրավական եւ անօրինական են, ոչ լեգիտիմ։ Իսկ հակաիրավական են գիտեք ինչու, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ըստ սահմանադրության իրանք չունի լինել վարչապետի պաշտոնակատար։ Սա արդեն սահմանադրության խախտում։ Եվ որ անօրինական են, որովհետև եթե դու բնակչության թվականակ եւ ընտրողների թվականակները կեղծում ես ու տոկոսային պրոպորցիաները արդեն այսպես մենք փոխվում են, չէ՞, դա արդեն կարճ ասած հերրու չէ, թանկ այդքանը հերիք է, որ դու գնացել ես կեղծության։ Վերջ։ Այսքանը հերիք է, էլ չարթար է եղել, ասում է, չէ, սա։ Միտեղ ծայները քիչ են հաշվել, միտեղ շատ են, այո։ Դից չի հետաքրքրում, գլխավոր երկու պարամետրում դուք արդեն սուտ եք խոսում ժողովրդին, ուրեմն նախ սահմանադրություն է, ուրեմն ոտնահարվե։ Նիկոլ Փաշինյանը իրանք չուներ վարչապետի պաշտոնակատար լինել եւ ինքը տանել ընտրությունները այդ իրաց թիմը, սա մեկ։ Եվ երկրորդ, ուրեմն մեզ տալիս են Հայաստանի բնակչության կեղծ թվականակ եւ ըստ այդ թվականակի տոկոսային հարաբերություններ։ Այդ թվականակը այդ չի, ուրեմն տոկոսային հարաբերություններն էլ դա չեն կարող լինել։ Վերջ։ Կարող ենք փակենք այսպես, ասենք, ընկերներ, այդ կապիկի խաղը գնացեք ձեր տանը խաղացեք, այստեղ հարիվ չկա։ Շատ բարի։ Ցավոք էս ընտրությունները ինձ մի եզրահանգման էլ բերեցին, որից ես շարունակ խոսափում էի, դա այն է, որ գիտակից փոքրամասնությունը, իսկապես փոքրամասնություն է կազմում, պիտի հիմա շատ ավելի ագրեսիվ լինի, շատ ավելի նախաձեռնող, այսպես ասենք, ոչ թե ագրեսիվ, շատ ավելի նախաձեռնող լինի, որովհետև մենք տեսանք, թե ուղղակի ինչ կկատարվի պետության հետ, եթե այսպես կոչված այդ ժողովրդավարություն ասպածը ընկալեն այս կետ եւ տանեն պետությունը այս հորձանուտով դեպի անդունդը։ Լուսինե, այնից բաներ մի ասա լացս կա։ Այդ գիտակից փոքրամասնությունը որտեղ էս տեսը, բացի մեզնից, որ ամեն ինչ սենց մերկա պարանոց ու բաց շրխկացնում ենք, ուրիշ տեղ որտեղ էս տեսը, ասա գնանք հրավիրենք, ասենք եկեք միացենք, մենք կանք ձեզ միանանք։ Անհատներ կան, իհարկե, կան։ Անհատների մասին չի խոսքը։ Խոսքը կոնկրետ ես խոսում եմ անհատների մասին, ես խոսում եմ շրջապատի մասին։ Դե քո շրջապատը մեր շրջապատը։ Եվ համոզված եմ, որ այո, իմ շրջապատի մարդկանց շրջապատը։ Շրջապատում էլ կան այդպիսի շատ մարդիկ, ես չեմ կորցնում իմ լավատես իրատեսությունը, այսպես ասեմ, եւ համոզված եմ։ Լավատես իրատեսությունը չի կարող։ Դա նոր տերմին է միջալից, ես հնարել, որպեսզի չստացվի, որ անհիմն լավատեսություն է։ Ես իմ ասում եմ լավատես Լենինիզմից դուրս եկեք, հա։ Իրատես լավատեսությունը։ Կենտրոնացված դեմոկրատիա կամ էկոնոմիկա դաշնաբուծի կանոնի, այդ տերմինալությունից դուրս եկեք։ Միանշանակ ժողովրդավարություն բառը ինձ համար այլևս մեռած բառ է, ես այդ բառը երբևէ չեմ էլ ուզում լսել, հարգելի հայրենակիցներ։ Դու կարող ես լսել ժողովրդավարություն։ Լավ, ես չասեմ դու։ Այն նշանակում է ժողովրդին վարել։ Գոնես երկու։ Այո։ Տերևս չի մտածել այդ մասին։ այսպիսի հետարքիր էմոցիոնալ զրույց ստացվեց այսօր մեզ մոտ, հարգելի հայրենակիցներ, ես ուզում եմ մի կարևոր հայտարարություն եւս անել, քանի որ արջևում շոգ համառ է, հուլիս եւ օգոստոս, ամառային արձակուրդներ, շատերը դրսում կգտնվեն։ Ազգային հայեցակարգ հաղորդումը այսուհետ դուրս կգա ամեն շաբաթ 5 շաբթի օրը երեկոյան ժամը 8-ին։ Կփորձենք հանգստանալ, մի քիչ մեր մտքերը կարգի բերել եւ հետո ներկայանալ ավելի թարմ ուժերով։ Մնացեք սիրով եւ բարյավ։